Նոյեմբերի 10-ից 12-ը վանաձորցի ուսանողներն ու թրեյներները հնարավորություն ստացան մասնակցելու ինտերակտիվ նոր մեթոդներով քաղաքական թեմաների բանավեճի ու բանակցության դասընթացի։ Մեր համայնքը բանավիճիր և բանակցիր հանուն շահերի ու փոխզիջումների մոդելավորում խաղերի ու դասընթացների երրորդ շարքը կազմակերպվել էր Գերմանական Սիվիկ միջազգային կրթության ինստիտուտի և Արտաքին մշակութային հարաբերությունների ինստիտուտի կողմից Գերմանիայի արտգործնախարարության աջակցությամբ։ Հայաստանյան գործընկերը ԵՊՀ-ի քաղաքակրթական և մշակութային հետազոտությունների կենտրոններ բանաձորում դասընթացներն անց էին կացվում Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի վանաձորի մասնաճյուղում անգլերեն լեզվով։ Շատ մեր համար հաճելի է, որ միջոցառման համատրվել է մեր կրթօջախը, ասեմ, որ հիմնական կազմակերպչական աշխատանքները կատարվել է պարոն Հուսեփյանի կողմից, Հուսեփյան Էդիտի կողմից։ Մասնակից ուսանողները նախ ծանոթացան միմյանց, ապա նաև տեղական մակարդակում քաղաքական համակարգին։ Ընտրող քաղաքացու ծավականի ու քաղաքապետի թեկնածու երիտասարդները դերային բաշխումներով կրեցին այս պաշտոններն ու փորձեցին լուծել իրենց քաղաքում առկա այս կամ այն խնդիրը։ Շատ լավ է, որ նմանատիպ սեմինարներ կազմակերպվում են վանաձորի ուսանողների համար, և սա մեզ համար շանս է, թեկուս անգլերեն լեզվի հետ կապված, և լավ կլինի միշտ այսպիսի բաներ կազմակերպեն, մենք էլ մասնակցենք։ Հուսով եմ, որ ամեն ինչ լավ կանցնի ու թեման էլ ինձ հետաքրքրում է, այդ պատճառով էլ մասնակցում եմ։ Մեր սեմինարները այնպես չեն, որ մենք գայս ենք ու լեկցիա ենք կարդում, իրենք նստում են ու լսում են, այլ շատ ինտերակտիվ սեմինարներ ենք մենք անցկացնում։ Շատ ենք ուզում, որ Երևանից դուրս այս սեմինարները անենք, կազմակերպենք։ Ուսանողների երկօրյա դասընթացին հաջորդեց դասընթացավարների տրեյնինգը, որի ընթացքում ներկաները բնորոշեցին դեմոկրատիայի երևույթը, տարբեր խաղերի միջոցով նաև դրան հասնելու եղանակներն ու առաջնահերթությունները։ Գերմանացի դասընթացավար Մայքլ Արտը, խոսելով մեթոդի ընտրությունից, նշեց, որ սա բաց թեմաների քննարկման և միևնույն ժամանակ դասավանդման լավ ձև է, որի միջոցով քաղաքացին հասկանում է, որ քաղաքականությունը իրենից հեռու չէ, ինքը ևս կարող է ակտիվ ներգրավվածություն ունենալ քաղաքականության մեջ և ինչու ոչ դառնալ թեկնածու։ Դասընթացավարը համոզված է, դեմոկրատիան սկսում է ամեն մեկից, ուստի ժողովրդավարական երկիր ունենալու համար պետք է տարածել այս գաղափարը։ Անկեղծ ասած, ես տեսնում եմ այս սեմինարների անցկացման կարիքը, քանի որ մարդկանց դուր է գալիս քննարկել երկրում անցկացվող ընտրությունների, դեմոկրատիայի դրա ամրապնդման ուղված քայլերի վերաբերյալ բաց հարցերը։ Կարծում եմ, դա նրանից է, որ մարդիկ հնարավորություն չեն ունեցել արտահայտելու իրենց կարծիքը, մտավախություններն ու հույսերը։ Ահա թե ինչու եմ համոզված արդյունավետության տեսանկյունից, այս մեթոդի կիրառմամբ մենք ավելի շատ քննարկում ենք բերում հասարակության մեջ։ Մենք գերմանական կողմս, թեև դեմոկրատական ավանդույթների երկար պատմություն ունենք, երկու անգամ դեմոկրատիայի կորուստ ենք ունեցել ու լավ գիտենք, թե դա ինչ է նշանակում։ Ուստի ցանկանում ենք քաղաքացիական հասարակության միջոցով խթանել դեմոկրատական մտածելակերպն ու վարվելակերպը։ Դասընթացների ընթացքում համեմատականներ անցկացվեցին ժողովրդավարության եվրոպական և այլ մոդելների միջև, կազմակերպվեցին խմբային աշխատանքներ, իրականացվեց դասավանդման մեթոդոլոգիայի և փորձի փոխանակություն։ Վերջում դասընթացների մասնակիցները ստացան վկայականներ։
շատ հաջող սեմինարներ ենք ունեցել ու կարող եմ ասել, ես չափազանց ուրախ եմ, որ տեսնում եմ, որ Հայաստանի երիտասարդությունը շատ խելոք, շատ ակտիվ ու ոնց ասեմ, ոգևորված մասնակցություն ցուցաբերեց։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վալոդիա Ավոյան, Մոլորակ։